Դե մենք այսօր եկել ենք այստեղ, հավաքվել ենք մեր ընկերների հետ հանդիպման փոփոխությունների հույսով, դեպի լավը, դեպի այս ազգակործան իշխանությանը վռնդելու ակնկալիքով։ Ես դրա համար եմ եկել։ Իմ, ոնց որ ասած, ամբողջ այս իմ ապրած այս 8 տարվա ընթացքում գիտակցական կյանքի նպատակը սրանցը վռնդելն է։ Ես դրա համար եմ եկել, հարցեր ունեմ մեր ընկերներին, պատասխաններ ունեմ ստանալու, պատկերացնում եմ իշխանությունը անցնի ազգային ուժերի ձեռքը, այս սրա ընդունած այդ որոշումները բոլորը չեղարկվեն ու մեր երկիրը գնա դեպի լավ ապագա։ Մեր Արցախի խնդրի լուծումն եմ ուզում տեսնել, մեր ցավոտ հարցը լուծվի։ Մեր այս 120-150 հազար փախստականները վերադառնան իրանց տները, դա շատ ցավալի հարց է իմ համար։ Ես ուղղակի առանց արցունքների այդ մասին ես չեմ կարողանում խոսել։ Իմ համար առաջնային է այդ հարցը, մեր Արցախի հարցը, ու հետո սրանցը, այս իշխանությունից ձերբազատվելու հարցը։ Էդ է իմ առաջնային ցանկությունը։